փորձում են քննադատել, թող լռեն, թող լռեն։ Պարոն Սիմոնյան, խոսելու որևէ փաստաթղթում նույնիսկ գերիների հարց չի Լսի, լսի, 200 գերիներից մնացել է 19 հոգի։ Կարամ ամեն օր քեզ թուղթ գրեմ, ուղարկեմ, ուրախ-ուրախ ցույց տաք, ծապ տաք, անցնեք, գնաք առաջ եւ ընդհանրապես բան չփոխվի։ Թողեք գործ անենք, թողեք այդ մարդկանց հետ բերենք, ոնց որ բերում ենք։ Հերիք ա քաղաքական շահարկումներ անեք, գերիների հետ կապված բանը, անհայտ կորածների ծնողների հետ կապված քաղաքական շահարկումներ անեք, մահացածների թիվը ավելացնեք, մահացածների թիվը ավելացնեք, չգիտեմ, ամենի մահի վրա, չգիտեմ, դժբախտության վրա աչոք հավաքեք, հերիք ա աչոք հավաքեք մարդկանց ցավի վրա, հերիք եղավ, թողեք հայ ժողովուրդը ապրի, թողեք այս մարդիկ ուրախանան, ժպտան, գնան աշխարհ պտտվեն, տեսնեն, իրանց համար լավ բաներ առնեն։ Հերիք ա այդ նավսը Քոչարյանով, Սերժով վերցրեք, այս դրսից եկած օլիգարխներով վերցրեք, տարեք ձեր մոտ, ձեզ պահեք։ Հերիք եղավ, բոլ եղավ։ Պարոն Սիմոնյան, երբ որ խոսում ենք խաղաղությունից, Այդ երեքը նավս են այս երկրի վրա։ Այդ երեքը հայ ժողովրդի անեծքն են։ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Սամվել Կարապետյանը, մնացածը բոլոր, ով որ հիմա եկել են, ձև են անում, որ ուզում են իշխանության գան, հայ ժողովրդի անեծքն են։ Պարոն Սիմոնյան, դուք ունեք